ասեմ, որ կոպիտ չհնչի, ոտները մաքրելու տրապկեն ավելի մաքուր է, քան սիրանք։ Շնորհակալություն, տիկին Հայաստան ջան։ Ինչի համար ես եմ շնորհակալ, որ դուք եկել եք, ինձ տեսել եք։ Ոչ մեկից ոչ մի լումա չեմ ուզում, ոչ մի լումա։ Ես ուզում եմ խաղաղություն լինի, մեր տղաները ապրեն երջանիկ, խաղաղ երկնքի տակ, ոչ մի մամա սենց հետ չնայե մինչև հմի սպասե իրան որդուն։ Չեմ ուզում լսեմ դաժե այդ բառը, որ բան։ Մտածենք խաղաղություն լինի։ Էս գիժ հոգեկանին բերե գցել են մեր ջանին, սաղ ետևից գնում են։ Կարծիք եք, որ թե Լևոն Տեր-Պետրոսյանը, թե Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժը չճանաչելով Արցախը բերեցին, հասցրեցին։ Բա իհարկե իրանք են արել։ Սերժն էլ, Լևոնն էլ, էս Ռոբերտն էլ, ես դրանց ազգանունները չեմ ուզում, մարդու ազգանուն տաս։ Իրանք չճանաչեցին, ես որ մենք իշքան էլ լավ ապրես, իշքան էլ լավ երեխաներ ունենաս, դու քո անկյունը պիտի ունենաս։ Խի շատ լավ մարդիկ կան։ Ես Սարգսյանին ես ոչ գովաբանում եմ, ոչ բան, ոչ մի բան։ Ես Սարգսյանին մի անգամ եմ հանդիպել, ես էլ երկրորդ անգամ եմ։ Ես եմ ուզում հանդիպել։ Ես եմ ուզում իմ սրտից դարդը ասեմ ինչ է։ Շնորհակալ եմ շատ, տիկին Հայաստան։ Ապրեք։ Ձեզ համբերություն։ Ես էլ շնորհակալ եմ ձեզանից, որ ինձ հարգել եք, եկել եք։